արտահայտել հայերին։ Ու փաստորեն դա այսօր 90-ականներին Հայաստանից տեղափոխված ու այստեղ ձևավորված հայ երիտասարդության խնդիրն է։ Այո։ Դու որպես այդ խնդրի կրող եւ քո մաշկի վրա անմիջապես զգացող, ի՞նչ մտահոգություն, ծրագիր կարող ես առաջարկել, որ լեզվի պահպանումն ու զարգացումը հայոց լեզվի ավելի շոշափելի մակարդակի վրա դրվի այսօր Ռուսաստանում։ Տարբեր ձևի ծրագրեր գոյություն ունի, համնույն պետական Մոսկվայի համալսարանը այսօր վաղորդին առաջարկում է տարբեր ձևի դասեր ռուս եւ հայ երեխեքի համար, որոնք կարող են բարձրացնել լեզվի մակարդակը։ Այդ ընտանիքից է կախված, ինձ թվում է, որովհետեւ կան հայ ընտանիքներ, որով որ գալիս է, ասենք Մոսկվա, ու հենց երեխան ծնվում է, իրանք Պուչուր վաղտվանից նաբարոտ չեն ուզում, որ ինքը հայերեն խոսա, մտածելով, որ ինքը ռուսի պես կլինի, եթե հայերեն չի մանա, ինքը լրիվ ռուսի պես կմտածի, բայց ինձ թվում է սխալ է, ես միշտ ասում եմ, որ դաժե եթե ես ամուսնանամ, չգիտեմ որտեղ, Հնդկաստանում, իմ երեխեքը վատ, բայց հայերեն կխոսան։ Ճիշտ եք ասում, մոռացվում է լեզուն, մանավանդ որ մարդիկ ունեն ուրիշ ավելի իրենց կարծիքով պրակտիկ նպատակներ, որ պետք է ամեկ իրենց նպատակին հասնեն, ուրիշ լեզուներ պետք է սովորեն։ Պետք է լինեն ինչ-որ կենտրոններ մշակութային, տեղեկատվական։ Այսինքն ես գիտեմ, օրինակ Մոսկվայում եղել է նպատակ կառուցել հայկական տեղեկատվական կենտրոն, բայց որոշ պատճառներով այդ նպատակը մինչև հիմա չի իրալիզացվել, եւ դրանից տուժում են հայերը առաջի հերթին։ Մանավանդ որ մենք ունենք պրոպագանդայի խնդիր, շատ ծանր խնդիր, այսօրվա դրությամբ հայերի պատկերը Ռուսաստանում շատ սխալ է։ Մեր մասին չունեն պատկերացում, կամ ունեն, բայց շատ թեթև, նիսակ։ Իմ կարծիքով, եթե մենք ուզում ենք զարգացնել լեզուն, մեզ պետք է բրենդ, որ մարդիկ ձգտեն դեպի այդ լեզուն։ Հայաստանի հետ կապը շփումը կա, ինչպես ասում ես, տարին 1-2 անգամ գոնե աշխատում ես լինել Հայաստանում։ Այո, շատ եմ ձգտում։ Ինչ խնդիրներ կան, որոնք քեզ ավելի շատ են ուզում ու առաջնային են, ըստ քեզ առաջնային են, որ ասենք պետք է լուծել։ Դե երևի աշխատանքի եւ ուսման հարցը, որը շատ բարդ է, կառուցիայի խնդիրը, որտեղ Հայաստանի վիճակը այդ կարգով ահավոր է։ Ես գիտեմ, որ երեխեքի իմ ընկերներից Հայաստանում, որոնք ավարտում են համալսարանները, շատ լավ սովորում են, բայց հնարավորություն չունեն գործի ընդունվել, դա ինչ-որ մի թաքուն ինֆորմացիա չի։ Ես շատ կլինեմ կարճ եւ կասեմ հասարակ բաներ, բայց այդ հասարակ բաները իմ կարծիքով ամենամեծ կարևորությունն ունեն։ Պիտի լինի օրենքի առաջնություն, այսինքն օրինական ամեն ինչ։ Պիտի լինի դասագիտական պայմանները, դա էլ է կախված օրենքից։ Եվ դա առաջիկ հայել, որպես առաջիկ հայել։ Եթե ես իմ պոտենցիալով, իմ գիտելիքներով, իմ ռեսուրսներով կարողանամ ինչ-որ օգնություն տալ Հայաստանի մեծ հաճիկով, իհարկե նկատի ունենալով իմ այն փաստը, որ ես իմ առօրյա հասնել կարողանամ վաստակել Հայաստանում, քան ո՞նն է ավելի հարմար ապրելու համար, ավելի հարմար քաղաք, Երևանը թե Մոսկվան։ Միանշակ Երևանը, ու ես կուզենայի, որ Հայաստանի մարդիկ իմանան այդ ու գնահատեն, որ իրանք մոտ չկա խնդիր, ոչ պրոպկեքի տենց բարձր մակարդակի խնդիրներ չկա, ոչ եղանակի խնդիրներ չկա, ոչ դու չես գում քեզ օտար, դա շատ կարևոր է։ Իսկ Հայաստանում դու քեզ հարազատվում ես։ Երկու շաբաթ որ անցնում արդեն զգում եմ շատ լավ եմ։ Որ ասենք, եթե եմ դառնում Հայաստան ու ինձ չեն ընդունում որպես հայ, դե երևի որովհետև մի քիչ էս դժվարանում եմ հայերեն խոսալուց, երևի որովհետև զգացվում է, որ ես դրսից եմ եկել, բայց ինձ այդ հաճելի չի, քանի որ ստեղ էլ ես չուժոյ սրիդի սվայիխ, ընդեղ էլ գալիս եմ, ընդեղ էլ եմ չուժոյ։ Ես համաձայն եմ, որ մենք օտար ենք համ ստեղ, համ Հայաստանում որոշ չափով,
Ստեղ մենք չենք կարող լինել, ինչքան էլ ուզենանք, ինչքան էլ կամենանք, ցանկանանք աշխատենք այդ ուղությամբ, մենք կարող ենք լինել կամ հայ, կամ ձուլվել ռուսազգի հետ. Ստեղ մենք ուղղակի ուրիշ էթնիկ խումբ ենք, Ռուսաստանի հայեր կարելի ասել, որովհետև ինչով է տարբերում էթնիկ խումբը, մենք ունենք որոշ մտածելակերպ, մեր հայացքները ուղղված է դեպի Հայաստան, բայց երբ մենք Հայաստանում ենք, մենք հիշում ենք, որ մենք Ռուսաստանից ենք և զգում ենք, որ մյուսները նկատում են դա։ Այդ առումով երևի մենք որոշ կարգով ունենք պատմական հայրենիք, ու միայն այն, որ մեր ցանկությունները կապված են այդ երկրի հետ, ասում եմ, որ մեր ապագան մենք կապում ենք այդ երկրի հետ, ասում եմ, որ մենք ունենք հայրենիք։ Կան սկեզ ինչ-որ տարբերություններ, կյանքի կերպի, մտածողության, ընկալումների աշխարհ հայացի, դու չես զգում տարբերություն, ակտիվ են սկեզ, Երևանի, այդի խնդիր է, որը պետք է լուծել, որովհետև ինձ թվում է, որ այդ խոսակցությունները, որ իրանք ոչ ման չեն կարա լուծեն, որ ամեն ինչը մեր իշխանությունն է որոշում, այդի սաղ եկյատները իմ կարծիքով, ամեն մի մարդը իր կյանք ինքը է որոշում, ոնց պետք է անցկացնի, ու եթե ուսանողը ձգտում է լավ կյանքի, ինքը կպայքարի ու իր սերունդին կհասնի։ Պետք է գնալ առաջ, երևի այդ կուզենայի ասել, ու պետք է կախ ընկնել, չգիտեմ, Եվրոպայից, ինչ-որ Ռուսաստանից, Ամերիկայից, սիմբոլը, պետք է գնալ առաջ, պետք է ունենալ, պետք է իրանք ունենան իրանց ճանապարհը։ Այ օրինակ, եթե վեկալենք Ամերիկայի ջահելներին կամ Իսրայելի ջահելներին, ինձ զարմացնում է, որովհետև իրանք գիտեն իրանց պատմությունը, շատ լավ գիտեն իրանց պատմությունը, ու ինձ այդ զարմացնում է, վսհիշայդ, որովհետև մենք ստեղի ջահելությունը չի հետաքրքրվում ընդհանրապես պատմությունով, պոլիտիկայով, որովհետև մտածում են, որ ոչ մի բան իրանցից կախված չի, որ ամեն ինչ իրանց տեղը որոշած է, դաժե ես ունեմ ինչ-որ ընկերներ, ումը որ հարցնում եմ, գնալու եք ընտրությունների, հա, ասում են չէ, որովհետև արդեն որոշած է, որ ասենք… Հա, ինձ թվում է այդ սխալ է, ինձ թվում է, եթե դու քաղաքացի ես, այդ քո քաղաքական դոլգ, ինչ է, դոլգ, պարքն է, հա, քո քաղաքական պարքն է գոյն է ընտրություններին մասնակցել, թե կուս կարող է և ամեն ինչ որոշված է, ես չգիտեմ, բայց պետք է դու քո ձայնը տաս, այդ է դոլգ։ Հայաստանում մարդիկ ավելի քիչ են հավատում, թե իրանք կարող են փոխել որևէ բան, նրանք հույս չեն դնում իրենց վրա, այսինքն ավելի քիչ են հույս դնում, և դա խոչընդոտ է։ Միշտ Հայաստան գնալիս ես պատկերացնում եմ, թե այս անգամ ես պատրաստ եմ մնալ, թե չէ, թե միգուցե հաջորդ անգամ, և ամեն անգամ ես տեսնում եմ, որ եթե ես չգնամ Հայաստան ու ինքս բան չփոխեմ, պարզ է, ես չեմ ունենա իրավունք սպասել փոփոխություններ, բայց եթե գնամ, միգուցե չեմ ռեալիզացնի մյուս հնարավորությունները, և որոնք կարող են Հայաստանին ավելի օգնել։ Երևի ամենակարևորը չմոռանալ, որ մենք բոլորս հայ ենք և մենք բոլորս պիտի այն մտքով ապրենք, որ ինչ-որ մի բանով օգնենք մեր երկրին։ Պետք է հասկանանք, որ մենք բոլորս հայ ենք, ու մենք պետք է լուծենք նույն խնդիրները միասին, որտեղ մենք հայ ենք։ Ես գիտեմ, որ Հայաստանում եմ ապրելու, առայժմ չգիտեմ երբ, միգուցե դրա համար պետք է ես ինքս հասունանամ, երևի պիտի ես որոշ ճանապարհ անցնեմ, և ես գիտեմ, որ Հայաստանն էլ կանցնի որոշ ճանապարհ, որ ոչ թե միայն ես կուզեմ վերադառնալ, այլ շատ ուրիշները, ու իմ կարծիքով միայն ընդհանուր վերադարձը կարող է փոխել վիճակը։ Thank you.